Western Armenia TV եթերում այսօր կզրուցենք քաղաքագետ Սարոս Սարոյանի հետ. Ողջույն, պարոն Սարոյան, ինչպե՞ս եք։ Ոչինչ, կարելի ասել։ Պարոն Սարոյան, այս պահին Հայաստանում պետական ապարատը գրեթե փլուզված է, միշտ երրորդ կողմից ավելի լավ է երևում, ինչ իրավիճակ է։ Մենք ինչպե՞ս կարող ենք այս ամենով ուշքի բերել պետական ապարատը, ինչ քայլեր կարող ենք ձեռնարկել։ Ձեր գնահատականը ես սկսում եմ, այսինքն ընդունում եմ, իսկապես պետական կառավարման համակարգը պարալիզացված է, կաթված արվիճակում է եւ սպասելի էր նաեւ այս վիճակը, սպասելի էր ոչ միայն այս պատերազմի պատճառով, միջև այդ էլ բոլոր նախանշանները կային, որ մենք շատ վատ ընթացքի մեջ ենք, մենք անդունդն ենք գլորվում եւ պատերազմը եկավ այդ կնիքը դրեց, իր կնիքը դրեց վերջնականապես ըստ էության բոլորին ապացուցեց, որ մենք չունենք ուրեմն գործում պետական կառավարման համակարգ եւ այն ինչ որ կա լրիվ փոշիացավ պատերազմի արդյունքում։ Հիմա ելքերը միանգամից ելքերին անդրադառնալը, դրանք բոլորս էլ տեսնում ենք, որ շատ բարդխնդիրներ են, մենք մեր շուրջը քաղաքական ինչպիսի գործընթացներ ենք տեսնում տարբեր եւ որևէ պատուղ այդ չի լինի, այսինքն արդյունք չկա, անպտուղ է այդ ամեն ինչը եւ ինչ որ առումով սա գալիս է նրանից, որ մեր ազգի մեջ անզորության, որ այդ անզորությունը շատ մեծ տեղ է գրավում, այդ անզորությունը գալիս է նաեւ մեթոդական շատ խնդիրներից։ Այ երբ որ հիմա մարդիկ նոր աչքերը բացում են եւ տեսնում են, որ շատ հարցեր չեն չի լուծվում, հարց են տալիս, բա ինչպես, այդ ինչպեսի ժամանակ արդեն դեմ են առնում, որ չգիտեն էլ ինչպես։ Այդ ինչպեսը մեթոդ է, մեթոդաբանություն է։ Մեր ազգը սիրում է խոսել, սիրում է զրուցել, սիրում է հեքիաթներ եւ սիրում է լեգենդներ, առասպելներ, քաղաքական լեգենդներ ու առասպելներ, սիրում է իրեն հավատացնել շատ հարցերում, բայց կյանքը դաշան է եւ երբեմն իրեն պատժում է։ Այ գործնական առումով մենք եկել հասել ենք այն իրավիճակին, որ հիմա քաղաքական միավորները մի կողմից եւ պետական կառավարման լծակներ իրեն ձեռքում այդ պահող բանը, վարչախումբը իր հերթին անզոր են ինչ որ իրավիճակ փոխել երկրում։ Իսկ ինչ պետք է արվի այս դեպքում, ինչ կարող ենք անել, ինչ կարող է անել հասարակ ժողովուրդը, ինչ կարող է անել այն մարդ, ով աշխատում այս պահին պետական ապարատում։ Նախ իրավիճակը պետք է իսկապես այդ իրավիճակի գնահատականը ճիշտ տրվի եւ մարդիկ իսկապես հասկանան, որ իրենք զբաղվել են ամեն ինչով, բայց ոչ լուրջ գործերով, եւ այստեղ շատ կարեւոր է, որպեսզի բացառվի այն արատավոր մշակույթը, որը առկա է մեզանում, որը թույլ չի տալիս գտնել ճանապարհներ, դա հենց այն պոպուլիզմն է, որը համատարած մեր շուրջը ցանկացած քաղաքական գործնեության մեջ ընդունված է, որ շատ նորմալ է, որ ինչ որ մարդը ելնում է պոպուլիստական հայտարարություններ է անում կամ զգացմունքային ինչ որ կամ ժողովրդի նուրբ հոգունուրբ լարերի հետ խաղալով ինչ որ ուրեմն խոսքի մակարդակում, վերբալ մակարդակում ուրեմն կարողանում է սիմպաթիա գրավել։ Մենք պետք է առաջերթին դա մերժենք։ Մենք քանի դեռ դա չենք մերժում, մենք չենք կարող ուրեմն հացը չորից տարբերել։ Խառնվում են եւ ըստ էության անզոր մարդիկ, ուրեմն միայն խոսել կարողացող մարդիկ, լավ սիրուն խոսել կարողացող մարդիկ գալիս են, վերցնում են, կանգնում են այդ պետական լծակների, իրենց ձեռքին են վերցնում պետական լծակները եւ հետո պարզվում է, որ իրենք ոչինչ չեն ընդունակ չեն անելու։ Առաջի հերթին, երբ որ մենք այդ մաքրենք դաշտը նման կարգի դիսկուրսից եւ ընդհանրապես այդ անզոր մարդկանցից, այդ ժամանակ կգան բոլորովին այլ որակի մարդիկ։ Իսկ գիտական պոտենցիալին արդյոք պետք է այս պարագայում տեղ տանք, ինչպես եք դա գնահատում, արդյոք այսօր պետական համակարգում կա այն գիտական պոտենցիալը, որը որ պետք է լինի, արդյոք ամեն մարդ իր տեղում է։ Միջև գիտական պոտենցիալին հասնելը նախ մեզ արդյունք ապահովող կառավարիչներ են պետք, մենեջերներ են պետք, գիտնականը
մենք որքան էլ գիտենք, չէ, մեր մտավոր պոտենցիալը ինչքան մեծ է ներուժը, ամբողջ աշխարհն է դա նշում, եւ դա երևում է շատ-շատ գիտական շատ ուղություններում, որ մարդիկ օրինակի համար օտար երկրներում կարողանում են հասնել գիտական վերջի 30 տարվա ընթացքում եմ ասում շատ լուրջ հաջողությունների, ինչի՞, որովհետև կա պետություն, պետական մոտեցում, պետական ծրագրեր, կան համապատասխան մենեջերներ, կառավարիչներ, վարչարարներ, վարչական վարչապարատ եւ այլն, որոնք համ իրենց գործունեությունը ուղղված է գիտության այդ նվաճումները կիրառական դաշտում տեսնել, օգտագործել, օգտվել դրանից։ Մեզ մոտ ինչի՞ է դա խաթարված, որովհետև այդ կառավարիչները չկան, չէ՞, ովքեր են կառավարում։ Նորից եմ հետ վերադառնանք, ասկզբ դրա համար սայլը ձյուց առաջ չի կարելի դնել, մենք այդ սայլը ունենք, մենք այդ գիտական ներուժը ունենք, բայց դա ոչ մի բան է, եթե այդ քաշող ձին չկա, քաշող ձին համապատասխան կառավարիչներն են, որոնք պատվեր են իջեցնում, որոնք իրենց գործնական իրենց հատկանիշներով կարողանում են մի գիտության նվաճումը մեկ այլ գիտության նվաճման հետ շահկապել, գտնել ֆինանսներ, գտնել ճանապարհներ, գտնել տարածք, չգիտեմ, գտնել հազար մի ռեսուրսներ, ենթակառուցվածքներ, եւ այդ գիտական պոտենցիալը ուրեմն արդյունք է ապահովում դրանից հետո։ Այսինքն սերիական արտադրություն է լինում, չգիտեմ, հազար մի բաներ կա, որ պետք է։ Թե չէ գիտնականը մենակ այն չի, որ գիտնական ասենք իր լաբորատորիայում ենթադրենք ինչ որ մշակումներ է իրականացնում, տարբեր բնագավառներում ենթադրենք։ Հա, բայց դա պիտի կարողանաս դա կյանքի կոչել։ Այդ կյանքի կոչողները գիտնականները չեն, ու աշխարհում երբեք էլ գիտնականները չեն եղել։ Դրա համար պիտի սայլին առայժմ մի կողմ թողնենք, կանք ծյու մասին խոսենք, սկզբից ծին պիտի մեր երկրում քանի դեռ մոտեցումը չի փոխվել, իսկ դրանք քաղաքական հարցեր են, քաղաքական գործընթացի մասին է, մենք չենք կարող այդ բանը, այդ մեր գիտնականների ինչ որ լավ մտքերը կամ լավ հետազոտական այդ նյութերը բերել կիրառական դաշտ, հնարավոր չի դա։ Դրա համար առաջի հերթին պետք են նորմալ կառավարիչներ, իսկ նորմալ կառավարիչները երևակվելու համար, որպեսզի մարդիկ կարողանան արդեն տեսնել, պիտի դաշտը ազատվի, որովհետև դաշտը գրավել են բոլորովին այլ տեսակի, այլ որակի մարդիկ, այն մարդիկ, որոնք մենակ սիրուն լեգենդներից կարող են խոսել, սիրուն միֆերից կարող են, հեքիաթներից կարող են խոսել, դաշտը վերջը պոպուլիզմը գրավել է ուղակի։ Այսինքն ուզում եք ասել, որ երազանքի վրա չի կարող կառուցվել։ Գիտեք, գիտնականը կարա երազանք ունենա, ու շատ լավ է, որ երազանք ունենա։ Այ դա այդ սայլը ներկայացնող մարդիկ, բայց այն տանող ձին ձյու գործառույթները իրականացնող մարդիկ, դրանք պրագմատիկ պետք է լինեն, գործնական այլ հատկանիշներով օժտված լինեն, նպատակ կարողանան ձևակերպել, ծրագրեր կարողանան ձևակերպել եւ այդ ծրագրերը կյանքի կոչել։ Այստեղ ժողովուրդը, որ պետք է ուրեմն երազանք ունենա, շատ նորմալ է, բայց ոչ բանը պոպուլիստ քաղաքական գործիչը պիտի երազանք ունենա։ Նա ինչպիսի երազանք ունեցել է իր մանկության ժամանակ, ինքը արտահայտում է այդտեղ իր խոսքերով։ Հա, բայց դա գործունյա մարդու հատկանիշ չի։ Գործունյա մարդիկ բոլորովին այլ կերպարի են լինում, այլ որակի են լինում։ Դա հակառակը, այդ երազանքներով ապրող մարդը անորակ մարդ է քաղաքական դաշտում, եթե ինքը քաղաքական գործիչ է։ Ուրիշ բան նպատակասլաց մարդ լինի քաղաքական գործիչ, դա բոլորովին այլ հատկանիշ է։ Թվում է նպատակը եւ երազանքը, չէ, այդպես չի, այդ էմոցիոնալ, այդ բան, ես դրա համար քաղաքական գործի համար դրանք ծեղումներ եմ համարում, կարող են մեր ժողովուրդը կարող է իրեն թույլ տալ պոետիկ լինել, հոգևոր էներգիա ստանալ ոչ նյութական, ուրեմն մշակույթից, այդ հոգևոր մշակույթից եւ այլ եւ այլն, բայց քաղաքական գործիչները դե լավ կլինի, որ հոգևոր այդ ծնունդը ստանան եւ ունենան, բայց իրենք պիտի պրագմատիկ լինեն, հասկանան աշխարհը ինչպես է կառուցվում, ընդհանրապես գործունյա մարդը իր հատկանիշներով պիտի դաշտում գործ կարողանա անել,
մենք այդ մարդիկ չունենք։ Մենք այդ տանող ձին չկա։ Ու չի էլ եղել, թվում է թե եղել է։ Չի եղել։ Պարոն Սարոյան, թերևս խոսեցինք ծրագրերից ու երազանքից, ու հիշեցի, որ վերջերս մեկ հայտնի գրառում էի քարել, որը բավականին մեծ տարածում ունեցավ, որ ասացիք, թուրքերը ունեն ծրագիր, մենք երազանք։ Այ ինչպես պետք է անենք, որ մենք էլ ունենանք ծրագիր, ոչ թե միայն երազանք, ու կարող ինչի հիման վրա պետք է ունենանք այդ ծրագիրը, հիմքում ինչը պետք է ունենանք։ Ծրագիր ունենալու համար նորից եմ ասում, պետք են համտասան մարդիկ լինեն, որ կարողանան ծրագրել։ Ծրագրելու համար պետք են ուրեմն հասկանալ նպատակները, որոնք են, խնդիրները, որոնք են, լուծման ճանապարհները, որոնք են, ելքերը, որոնք են, ռիսկերը, որոնք են, խանգարող հանգամանքները, որոնք են, եւ ամենակարևորը ծրագրեր իրականացնելու համար ռեսուրսներ են պետք։ Ռեսուրսների դասակարգում է պետք, ինվենտարիզացիա է պետք, ընդհանրապես ռեսուրսները հաշվարկել է պետք, հետո համապատասխան մարդկանց, համապատասխան հանձնարարություն տալ, որ այդ ռեսուրսներով իրենք կարողանան ինչ-որ արդյունք ապահովել, ինչ-որ ծրագիր իրականացնել, միկրո ծրագրերից մինչև հասնենք մակրո ծրագրերի։ Հիմա այս ամեն ինչը չկա այս երկրում։ Մենք դրա համար մենակ կարողանում ենք երազել, երազել Արմենիան Հայաստանի մասին, երազել Մասի Սարի մասին։ Այդ երազանքներով մենք մեզ ինքնախաբերությամբ ենք զբաղված, մենք մեզ խաբում ենք։ Դա նորմալ է, եթե լայն հանրությունը երազանքներով ապրի, շատ նորմալ է, բայց երբ որ լայն հանրությանը ներկայացնող քաղաքական գործիչներն էլ են այդպիսի երազանքներով ապրում և իրենք բացարձակ անտեղյակ են կամ տգետ են, հասկանալու համար, որ երկրի համար պետք են կոնկրետ նպատակներ և կոնկրետ ծրագրեր և ինչպես դրանք հասնել, դրա համար մենք հադոփելու ենք տեղում։ Դրա համար ձեր հարցի պատասխանը էլի նորից վերադառնում ենք մարդուն, այն մարդուն, որը կարողանա ինչ-որ խնդիր լուծել։ Տվյալ դեպքում խնդիր է ծրագիր ներկայացնելը, նպատակը ամրագրելը, այդ ելքերը գտնելը և այլն։ Հայերի և թուրքերի տարբերությունը էականորեն հենց այդտեղ է։ Հայերը կարող են գիտական ու մեծ ներուժ իրենցից ներկայացնել, կարող են լավ գիտնական լինել, մշակութային լավ գործիչներ լինել, մշակութային արարումով զբաղվել, ի տարբերություն թուրքերի։ Հա, բայց երբ որ քաղաքական գիտելիք է պետք և քաղաքական գործընթաց է պետք, այստեղ պարզվում է, որ թուրքերը շատ առաջ են մեզնից, և այս քաղաքական գիտելիքի խնդիրն է։ Իսկ քաղաքական գիտելիքը քաղաքական գործիչներով է, համապատասխան քաղաքական գործիչներ, դրանք պետական գործիչներ են արդեն։ Այն ինչ որ մենք ունենք, իսկապես սովորական քաղաքական գործիչներ են, սովորական նկատին ոչինչով չառանձնացող նորմալ պետական գործիչը հարցերի նայում է ռազմավարական տեսանկյունից, կարողանում է հասկանալ մեր քայլերի հաջորդականությունը, իր նպատակը որն է, և ընդհանրապես այս ազգի նպատակը որն է, դերակատարումը որն է, ինչպես կարողանալ հարաբերվել աշխարհում, աշխարհի ընտանիքի մյուս ազգերի և մյուս պետությունների հետ։ Իսկ ինչի հետ է կապված, որ ինչ լինում է, մենք պարզապես ասում ենք, որ մեզ թվում է այսինչ բան այսպես կլինի, ինչու ենք անդադ դա շրջանառում, որ ցանկացած մենք կարող է թվալ, մենք իրականության մեջ ինչի չենք հարաբերվում այս ամեն ինչի հետ։ Հենց նույնը մեզ անընդհատ թվում է, թե թուրքերը փոխվել են, ադրբեջանցիները դրանք լավ ադրբեջանցիներ են, թուրքերը նախկինները չեն, նույն դա 1920-ականներին մեր այդ ժամանակվա կառավարությունն ասում էր, սրանք նախկին թուրքերը չեն, սրանք երիտ թուրքերն են, ավելի բարեկամ են, մեր եղբայրներն են, բայց ինչ արեցին նրանք, մեզ մորթեցին։ Ու հիմա նորից նույն բանն է, մենք փորձում ենք, ու Հայաստանը փորձում է մշակութային առումով հարաբերվել և ցանկացած տիպի, ու ասում է, որ թուրքերը փոխվել են, սկսել են պատմության գրքեր քննարկել, այ նաև որպես պատմաբան, պարոն Սարոյան, ինչպես կգնահատեք, որ հայերը կարող են թուրքերի հետ պատմություն քննարկել, արդյոք դա ճիշտ մեխանիզմ է։ Ձեր հարցը շատ ծավալուն է, և փորձեմ նախ առաջի հարցին պատասխանել։ Այդ թվալը և այլնը կապված է մեր անձորության հետ։ Դա
մենք մեզ ենք հավատացնում այդ կերպ, թվալով, կարծելով, մենք մեզ հավատացնում ենք, ինչ որ մի բանում, իսկ հավատացնում ենք, որովհետև անզոր ենք, եւ չենք ուզում ինքնախոստովանանք, դրսեւորել կամ ինքնախոստովանել մեր անզորությունը. Դրա այդպես էլ գալիս են ասած այդ միֆերը, որ արդեն փորձում ենք մեզ ինքներս համոզել, թե թուրքերը փոխվել են եւ այլ եւ այլ են. Դա մի պատճառն է, ինչի է այդպես. Մյուսը կան շահառուներ աշխարհում, ովքեր շահագրգռված են, որ մենք այդպես մտածենք. Եվ ամեն ինչ անում են, որպեսզի հենց հայ ժողովուրդը հենց այդպես էլ մտածի. Հայ-թուրքական հաշտեցման գործընթացը, որը տեղի ունեցավ վերջի, ուրեմն 2008 թվականից այս կողմ, հիշում եք երևի, որ տապալվեց, հա, այդ ուրեմն ֆուտբոլային դիվանագիտություն էր եւ այլ եւ այլն, այդ ամեն ինչը ունեին կոնկրետ արտաքին շահառուներ, եւ այդ արտաքին շահառուները ինչպես կարող են նման կարգի ծրագիր կյանքի կոչել, եթե դու համոզված ես, որ նույն թուրքերն են, ոչինչ չի փոխվել, թուրքերը հայերին ուրեմն ոչնչացնելու ծրագիր ունեն եւ այլն, իրենք չէ որ այդպես ծրագիր չեն կարող կյանքի կոչել, եթե դու այդպիսի համոզմունքներ ունես, իրենք հակառակը քեզ պիտի համոզեն։ Դրա համար այն բացի այն, որ մենք անզոր ենք եղել եւ մենք ինքներս մեզ փորձել ենք համոզել, թե թուրքերը փոխվել են, ժամը 100 տարի առաջ, վերջին ասենք շրջանում, երբ ուզում եք վերցրեք, դա ինչ որ մեխանիզմ է։ Հա, ինքնախապեյությունը, բայց դա պաշտպանական ինքնամեխանիզմ է։ Դա պաշտպանական է, որպիսի սեփական անզորությունը սկողես, վրայից անցնես, չտեսնելու տաս, փորձում ես քեզ համոզել, թե դիմացիները փոխվել են, բայց նրանք չեն փոխվել, նրանք նույնն են։ Եվ միաժամանակ օգտվում ես արտաքին շահառուների այդ ներկայացրած հիմնավորումներից, որ տեսեք, նրանք էլ են ասում, որ փոխվել են, մենք էլ ենք կարծում, որ փոխել ենք, աշխարհն էլ է ասում, որ փոխվել ենք, այստեղ ամեն մեկը իր որոշակի խնդիրներն է լուծում, հայերը ուրեմն ինքնապաշտպանական խնդիր են լուծում եւ ինքնահամոզմամբ են զբաղված, կեղծ, մյուսներն էլ իրենց շահերն են առաջ մղում դրանով, եւ այս դրա համար էլ գալիս կոտրած աշտակի առաջ են կանգնում։ Հիմա մեն եւ հերթական նոր սերունդն է մեծացել մեր շրջապատում, շատ կան այդպես մարդիկ, ովքեր հենց նույն թեզերով են հանդես գալիս, թուրքերի հետ պետք է բարիդրացիական հարաբերություններ, թուրքերը այլևս այդպես չեն եւ այլ եւ այլն, հիմա ինչ հիմնավորումները բազում կարող են մարդիկ տեսնել, էլի հա, երբեմն այդ մարդկանց ասում ես, լավ, մենք այդպես ենք, ենթադրենք, ուզում ենք մենք լավ հարևան լինենք, բայց իրենք ուզում են, թե չեն ուզում, ախր այդ հարցի պատասխանը միչև մեզ բերել համոզելը, գնացեք մի հատ 80 միլիոնանոց թուրքերին, Թուրքիայի թուրքերին հլը մի հատ հարցրեք, իրանք ուզում են նորմալ հավասարը հավասարի հետ, չէ՞ որ թուրքը հավասարը հավասարի հետ երբեք չի ուզում հայի հետ հարաբերվել, ու դրա համար այդ մարդիկ, որ նույն հայ մարդիկ, նույն հայ սերունդը, նոր սերունդը, երբ որ գալիս են այդպիսի բաներ են ասում, այդ մարդկանց պետք է ուղղորդել, ասել, գնացեք մի հատ թուրքերի հետ դուք հարաբերվեք, պարզեք, ստացեք Էրդողանը հլ մի հատ թող, նա Ալիևը անգամ չի ամբողջ աշխարհի ընդքած ունի եւ հայտարարում է, որ Երևանը պատմական ադրբեջանական հողեր են, Սևանը պատմական ադրբեջանական Սյունիք, այդքանից հետո այդ մարդկանց մեկը ոչինչով չես կարող համոզել, այդ մարդիկ չգիտես ինչի համոզված են, որ ասենք թուրքերը հայերի հանդեպ լավ են դրամադրված։ Սա նաև երևի մի մեծ ծրագիր է, ինչ եք կարծում, որպեսի պահանջատիրությունը կոտրվի Արևմտյան Հայաստանի հանդեպ մեր պատմական հողերը, որպեսի հետ վերադարձնենք։ Հնարավոր է համարում նման մտածելակերպի արդյունք լինի այս ծրագիրը բարեկամության։ Իհարկե, նման մտածելակերպի արդյունք կարող է լինել, եթե շահառուների այդ արտաքին շահառուների ներկայացրածս այդ թվի մեջ ընդգրկում ենք Թուրքիային, Ադրբեջանին, իհարկե, եւ այնպես չի, որ այդ պետությունները կամ այդ ժողովրդը գործուն մեխանիզմներ չի կիրառում կամ գործնական առումով ամեն ինչ չի անում, իհարկե անում է, Ալիևը
պատահական չէ, որ այդ միլիարդ դոլարները, նավթի, նավթադոլարները ընդգրկեց, ներդրեց ռազմավարությունը եւ ոչ միայն մեր աչքին դա տեսանելի է, բայց մեր աչքին անտեսանելի է մնում, թե ինքը ինչպիսի ծրագրեր է հովանավորել, ֆինանսավորել, որ տրեյնինգներ անցնեն, ինչ որ հայ երիտասարդներ Թիֆլիսում, Թուրքիա, Ստամբուլում, Եվրոպական այլ երկրներում եւ այլն հայ եւ թուրք ժողովրդների բարեկամության հետ կապված, չեք հիշում, ընդամենը պատերազմից 1-2 ամիս առաջ մեր ամբողջ հանրության ուշադրությունը կենտրոնացած էր դասագրքերի խնդրին, պատմության, հայոց պատմության դասագրքերի խնդրին, եւ այդտեղ բացահայտվեցին շատ նյուանսներ, չէ՞, բացահայտվեցին շատ նրբություններ, որոնք մեր հանրությանը անծանոթ էին, թե այդ մարդիկ ինչ կուրսերի են գնացել կամ ինչ հարաբերությունների մեջ են եղել, առաջադեմ, այսպես ճակերտի մեջ առաջադեմ ինչ որ ֆորմատներով կոնֆերանսների են մասնակցել եւ այլ եւ այլն, հիմա էլ կյանքի են կոչում ինչ որ ծրագրերի, չհասկանալով որ այդ ծրագրերը ֆինանսավորվում են հենց այդպիսի աղբյուրներից, Ալիևից, Էրդողանից եւ այլ եւ այլն, եւ այդ խնդիր փոքր քայլերով մեծ խնդիրներ լուծելու խնդիր է դրված իրենց թուրքերի կողմից, իրենք դա անում են, այդ փոքր քայլերը, քանի որ քաղաքական միտքը շատ տկար է, հայ քաղաքական միտքը շատ տկար է, ինքը չի հասկանում, որ այդ փոքր քայլերով մեծ խնդիրներ են իրենք լուծում, փոքր քայլերի մեջ մտնում է այդպիսի տրեյնինգներին մասնակցություն ապահովելը, ինչ որ կապեր ստեղծելը, այդ կապերի ստեղծելու միջոցով առանձին թեզեր շրջանառության մեջ դնելը, այնպիսի թեզեր, որոնք ոսկե միջին են իրենցից ենթադրում, այսինքն այդտեղ փորձում են արմատական ինչ-որ սուր անկյունները հանել եւ այլ եւ այլն, բայց դրանք կոնկրետ փոքր քայլեր են, փոքր քայլերի մարտավարություն է, այդ փոքր քայլերով հասնում են էական արդյունքների, էական. Եվ սա է, որ մեր հանրությունը չի գիտակցում, չի հասկան, բայց հանրությունը մի կողմ, հանրությունը մի գուցե լայն շերտերը չկարողանան, բայց քաղաքական գործիչները սա չեն հասկանում, դրա համար վերադառնալով այդ բուն հարցին, ես նշեցի երկու մեր անզորության խնդիրը եւ արտաքին շահագրգռության խնդիրը, որոնք գումարվում են եւ նման կարգի պտուղ են տալիս։ Պարոն Սարոյան, այս դեպքում որտեղ է մեր ազգային անվտանգության ծառայությունը, եթե նման բաներ են կատարվում։ Ըստ ձեզ ինչու չկա միջամտություն այն մարդիկ, ովքեր ապազգային գործունեություն են ծավալում, ինչու չեն զբաղվում նրանցով։ Ես ստիպված եմ, տարիներ շարունակ դա նշել եմ, նշում եմ, հիմա էլ նշել, մենք չունենք ազգային անվտանգության ծառայություն, չունենք, քանի որ այն ինչ որ կա, դա վարակույր է, դա վարակույր է, որպեսզի հայ ժողովուրդը, Հայաստանի քաղաքացիները ասեն, որ մենք ունենք ազգային արտանգության ծառայություն, ահա շենքը, ահա բյուջեից հատկացվող գումարը, մի քանի օր մեկ փոխվող տնորենները, հա, ահա տնորենները, ահա աշխատակիցները եւ այլն, ահա դեկտեմբերի 20-ը տոնը, որտեղ հերթանկերությունները գնում են, նկարանում են եւ մասնագիտական տոն է ընդեղ նշվում եւ այլն, բայց իրականում դա վարակույր է, այդ հաստիկները կան, այդ շենքը կա, նյութական այդ ամեն ինչը կա, բայց իր շարժիչն է ընդեից հանած, այսինքն մոտիվը, իսկ գուցե այդ կառավարող ուժը, կարևոր եմ համարում ասել, մի բան է արտաքնապես այդ ամեն ատրիբուտները ապահովես, որպեսզի քող քաշես մարդկանց աչքերին, բայց մի բան է, որ իսկապես այնտեղ այդ շարժիչը լինի, որպեսզի զբաղվի այդ ամեն ինչով, այնտեղ չեն զբաղվում ազգային անվտանգության խնդիրներով, զբաղվում են ամեն ինչով, բայց ոչ ազգային անվտանգության խնդիրներով, նրանք զբաղվում են, օրինակի համար ցույց են տալիս, կոռուպցիայով են զբաղվում, բայց կոռուպցիան ազգային անվտանգության խնդիրների հետ շատ չնչին կապ ունի, շատ չնչին, առաջի, երկրորդ, երրորդ խնդիրները, որ կա հետախուզության, հակահետախուզության հետ կապված, այդ խնդիրները, դրանք գաղտնիքի անվան տակ, չէ՞ որ պետական գաղտնիք է, պետական, Հայաստանում գործում է պետական եւ ծառայական գաղտնիքի մասին օրենքը, որով արգելվում են նման կարգի հարցերը, գրիֆը կա, հուշ գաղտնի, գաղտնի եւ այլն, եւ այդ փաստաթղթերը եւ այլն, եւ այդ ամբողջ գործունեությունը պետք է գաղտնի մնա, այդ գաղտնիության տակ թաքցվում է ծառայության չգոյությունը,
դա մեխանիզմ է։ Հարցը այստեղ է։ Այ երբ որ հիմա վերադառնում ենք ձեր բուն հարցին, մենք եթե ունենայինք, կզբաղվեին այդ ամեն ինչով։ Չունենք, դրա համար չեն զբաղվում։ Ինչ որ ունենք էլ, դա ծառայում է բոլորովին այլ ուժերի, արտաքին ուժերի։ Եվ դրա համար էլ մենք ունենք միայն այն, ինչ որ ունենք։ Ունենք արտաքին ուժերին սպասարկող ազգային անվտանգության ծառայություն։ Սա է հարցի պատասխանը։ Շատ լավ, պարոն Սարյան, շնորհակալ ենք ձեզ հարցազրույցի համար։ Իսկ ես հիշեցնեմ, որ Western Armenia TV-ի եթերում այսօր զրուցում էին քաղաքագետ Սարո Սարոյանի հետ։ Կհանդիպենք։